ավելի արդյունավետ դարձնել մեր խորհրդարան եւ կառավարություն կաբինետի ներդրումը։ Ճիշտն ասած, դրանց մասին տեղյակ չեմ, հիմա կծանրաբար ինչ-որ օրերին վարչության նիստերն են լինում, այսօր ավելի լայն կազմով մարտպետներ, նախարներ ինչի է պատրաստված, այսպեսի լայն շրջանակ։ Ճիշտն ասած, օրակարգ որպես այդպիսին ես չեմ տիրապետում, որ ինչ-որ հատուկ օրակարգ կա, այսպիսի հանդիպումներ հաճախ են լինում կուսակցության եւ կառավարական ներկայացուցիչների ու խմբակցության միջև։ Հիմա ես դիտարկում եմ սա հերթական հանդիպումներից մեկը, որը ուղղակի մի քիչ ավելի ընդգրկուն է, թերևս դուրս գալուց հետո ավելի շատ բան ասելիք կունենամ։ Հյուրեր են շրջանառվում, թե օրենքներ մարմնից գործադիր են տեղափոխվելու, մանդատներ են վայրտնելու պատգամավորները, կա նման խոսակցության իրական կողմը եւ ես մի քանի իմ գործընկերների մասին նման տեղեկություն ունեմ, որ իրենք ավելի շատ ցանկություն ունեն տեղափոխվել գործադիր եւ այնտեղ շարունակել իրենց աշխատանքը, եւ ցանկությունը իրենցից է առաջին հերթին արտահայտվել ու առաջիկայում հավանաբար կլինեն այդպես նշանակումները։ Հիմա ես, հա, ես եկեք չբարձրացնեմ, ճիշտ կլինի իրենք ասեն։ Արմեն Փամբուխյանը եւս, այո։ Արմեն Փամբուխյանը այդ ցուցակի մեջ էր։ Ինչու են իրենք ուզում օրեն ստիրից գործադիր տեղափոխվել, հիմնավորում կա։ Հիմնավորումը, որ այնտեղ իրենք կարող են կոնկրետ աշխատանքներ իրականացնել, իսկ այս խորհրդարանական աշխատանքը, ովքեր որ նախկինում հատկապես գործադիրում են աշխատել, մի քիչ դժվարանում են ադապտացվել օրենսդիր աշխատանքին, իրենք ավելի շատ գործանող են, քան խոսող, հա, կարող է նա քաղաքական ամբիոն է եւ ավելի շատ ենթադրում է ելույթներ, հարցազրույցներ։ Որպես նախկին լրագրող դա ինչպես է դնահատվում։ Դա առանձին ինդիվիդուալ հարց է տալի, որովհետև յուրաքանչյուր պատգամավոր ինքն է որոշում իր տակտիկան, իր գործունեությունը ինչպես է ծավալելու իրենցից թերևս։